Ես սիրում եմ քեզ այնպես, կարծես վաղվա օրը քեզ անվերադարձ գողանալու ինձանից. Ես պայպայում եմ սրտումս այն ամենը, ինչը ունեմ քեզանից. Խոսքերդ, լրությունդ և ստվերդ, այն ամենը, ինչը միաձուլվել է սրտիս ամեն մի մասնիկին. Ես սիրում եմ քեզ այնպես, կարծես մոտ է անքեզ շնչայեղ լինելու սպահը, որովհետև ես քեզանով եմ շնչում. Կարծես թե անդունդից բախտ եմ ունեցել փախստականի նման փախչել և քեզ անօրինական իմս համարել. Ես սիրում եմ քեզ այնպես, ասես շուտով պատերազմ է սկսվելու, ու ինձ էլ խրամատներ են տանելու, ու ես անունդ շուրթերիս եմ զոհվելու, բայց ոչ թե կույր փամփուշտից, այլ անքեզությունից. Ես սիրում եմ քեզ այնպես, կարծես առավոտյան շողի նման, ես էլ կլուծարվեմ ու կհերանամ օրվա ավարտի հետ. Իմ ամեն մի աղոթքիս ու աղաչանքիս մեջ միշտ քո անունը կա, ինձ անուն քաոս, Փոթորիկ ու Մրիկ է. Ես սիրում եմ քեզ, որովհետև քո գիրկն է իմ դրախտը, քո սիրտն է իմ տունը, և դու ես իմ փրկությունը։